Չեմ վստահում այն մարդկանց, որ քեշ փող են պահում։ Ախպեր, չեմ վստահում։ Չեմ վստահում։ Նու եկեք միասին հասկանանք, իրանք ոնց են ձեռք բերում այդ քեշ փողը։ Քարտը դնում են, քեշ փողը հանում են։ Ինչի համար։ Ինչի համար։ Պատասխանեք իմ հարցին, ինչի է կանխիկացնում գումար։ Հենց հիմա գրեք պատասխանը։ Ասում ա՝ դու իմ տեղը ստացի, ես քեշ կտամ։ Քեշ կտա ինձ, քեշ կտա այդ անտեր ինձ։ Ինչ եմ անում քո քեշը, կասես ինձ։ Միակ լուծումը, ես կարծում եմ, էքզորցիստ կանչել, որպեսզի ձեր մեջի հրեշին հեռացնեն։ Шесть демонов Эмили Роуз, бля։ Նու եթե ուղղակի կարաք ստանաք քարտով, սենց քարտը դնում ես, քաշում ա, դնում ես, քաշում ա։ Պետք ա անպայման այդ թուղթը տակ, հա։ Կարծում եմ կանխիկացնում են, որ չծախսեն։ Պրինցիպի տարբերակ ա։ Եկեք ընդունենք, երբ որ գանձապահը ասում ա կանխիկ թե քարտով, դուք ասում եք կանխիկ, դա ազգի դավաճանությունն ա հենց ուղիղ։ Խնդրում եմ ԱԱՑ ուշադրություն դարձնել այս մարդկանց։